Լսեցինք, որ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի պատասխանատուանգումից մի հայտարարություն արեց, որով ուղիղ մատնեց այսօրվա կառավարության մտադրությունները։ Մասնավորապես նա նշեց, որ 2016 թվականից սկսած, իհարկե գցելով ինչպես հերթականական ակտիվների վրա, որ չկա ոչ գործնական, ոչ տեսական հնարավորություն Արցախը Ադրբեջանի կազմից դուրս հանելու հարցում։ Սա նշանակում է, որ այսօրվա կառավարությունը ուղիղ քաղաքականություն է որդեգրել Արցախը թողնի Ադրբեջանի կազմը։ Ավելին ասեմ, եթե 2016 թվականի նման տեղեկատվություն կար եւ իրենք էլ այն ժամ հասկացել էին, որ այդ խնդիրը կա, ինչու էր այդ դեպքում 2019 թվականի ամպագորգոր հայտարարություն անում, որ Արցախ Հայաստանը եւ վերջ։ Իսկ նման պայմաններում, եթե նման տեղեկատվություն կար, ինչու էր նման հայտարարություն անում։ Մենք վստահ ենք, որ այսօրվա կառավարությունը, իդեմս Նիկոլ Փաշինյանի եւ իրենց նոտարի դեր ստանձնած նախագահի պաշտոնից բացած Արմեն Սարգսյանի ի վիճակի չեն Հայաստանի Հանրապետության շահերը ներկայացնել։ Մենք այսօր եկել ենք արտաքին գործերի նախարարություն մեր հարցերն ուղղելու եւ պատասխանները ստանալու։ Մենք ուզում ենք պաշտոնական տեղեկատվություն տան մեր հարցերի հետ կապված։ Եվ հիմա այստեղ ենք, պահանջում ենք, որպեսզի արտաքին գործերի նախարարը կամ իրեն փոխարինող անձը, եթե այստեղ չի, ոստիկան արդեն, որ Հայաստանում չի, այդ տեղեկատվությունը չգիտենք ճիշտ է թե ոչ, որպեսզի իշնի մեզ այդ հանդիպի եւ մեր հարցերին պատասխանի։ Ազատագրման շարժումը ներկայացնելը այդ նպատակով են այստեղ։ Մի կարևոր հանգամանք էլ կա, որ ուզում եմ անպայման ավելացնեմ։ Երբ Նիկոլ Փաշինյանը, որպես երկրի առաջին դեմ, հայտարարում է, որ 2016 թվականից արդեն Արցախյան ազգակողմի եւ մտել
ինքը որպես երկրի ղեկավար 3 տարի ժամանակ ուներ ամեն ինչը վերակազմակերպել։ Ինքը բացարձակապես ոչինչ չարեց։ Եվ բացի այն, որ ոչինչ չարեց, հարաբերություններ փչացրեց Ռուսաստանի հետ, Չինաստանի հետ, Իրանի հետ, Հնդկաստանի հետ եւ աշխարհի հետ հարաբերություններ փչացրեց։ Եթե ինքը հասկանում էր եւ գիտակցում էր, որ չկա արդեն երկ Արցախի հարցում, ինչու էր հարաբերություն փչացնում փոխարեն ավելի սերտացնելու համար։ Սա միայն մի բան է նշանակում։ Նշանակում է ինքը գիտակցաբար ծախել ամեն ինչը, կամ գիտակցաբար անշուշտ այդ բառը հիմա մի քիչ դժվար է ասելը, բայց դավաճանել է հայ ժողովուրդը։ Այդ դավաճանության հարցը պետք է դատարանը եւ մնացած բաները իրեն որոշեն, թե ինչ է եղել եւ ինչպես է եղել։ Եթե ինքը չեն հասկանում, թող առաջորդ հրաժարական տար եւ երթար։ Վերջոչո իրեն ներկայացնեն, թե ինչ վիճակի արցախյան հարցը։ Այսինքն ինքը հանուն իշխանության մնալու, հանուն իշխանություն ունենալու համաձայնվել է, որ Արցախը հանձնի։ Սա է կարևոր հարցը։ Եվ պետք է այս հարցին հստակորեն քաղաքական եւ պատասխան տվի, գնահատական տվի։ Նա ասում է, մենք չենք հանձնել, մենք որ հանձնող լինեինք, պատերազմ չէր լինի։ Եթե հանձնող չլինեին իրենք, իրենք շատ-շատ բաներ չէին անի։ Փետրվար ամսից իրեն զեկուցել են, որ պատերազմ է սկսում։ Ինչ է արել։ Մայիսի 20-ին գնաց եւ Արայիկ Արթունյանի նախագահան տրվելը շնորհավորեց եւ Շուշիում պարեց։ Այդ պարելու փոխարեն իրեն կարող էին զենք ու զինամթեր կառնել։ Օգոստոս ամսին զեկուցվել է իրեն, որ թուրքական F-16-ները շատ ցածր մակարդակի վրա թռել են եւ նկարահանել են մեր ամբողջ դիրքերը։ Հարկավոր է դրանք տեղափոխել։ Ինքը որպես գերագույն գլխավոր հրամանատար հրաման չի տվել։ Իսկ պաշտպանության նախարարությունը այստեղ շատ մեծ թերացումներ ունի։ Եթե նա հիմար է, չի հասկանում, իրենք պետք է շարժվեն։ Բայց այսօր պետք է արտաքին գործերի նախարարությունը մի քանի կարևոր հարցի պատասխանը տա։ Առաջինը՝ սահմանազատում եւ սահմանանշումը որ քարտեզներով են անում։ Սա մեկը։ Երկրորդը՝ սահմանազատման եւ սահմանանշման համար ինչ մասնագետներ են Հայաստանից ներգրավելու այդ գործընթացի մեջ, քան որ բոլորս գիտենք 2018 թվականին իրեն Գեոդեզիայի ինստիտուտը լուծարեցին, որտեղ գտնվում էր այդ բոլոր քարտեզներ եւ բոլոր այդ մասնագետներն այդտեղ էին։ Ո՞վ է ուզում այդ սահմանազատումներն իրականացնի։ Արարատ Միրզոյանը, թե մեկ ուրիշ պաշտոնյան։ Սրանք ոչ մեկը մասնագետ չեն։ Արտաքին գործերի նախարարությունը պարտավոր այս հարցերի պատասխանները տա։ Իրականություն ես ասել եմ, տեսեք, իրականության մեջ մենք բոլորս լավ հիշում ենք, որ մեր բանակը չի պարտվել։ 3 կորպուսներից 2-ը ոչ միայն պահել են այս դիրքերը, այլ նաև որոշ դիրքային բարելավումներ ունեցել։ Մեկ կորպուս, այո, անհաջողության է մատնվել։ Դրա հետ կապված մի շարք օբյեկտիվ եւ հիմնավոր կասկածներ կան, որ դա եղել է կազմակերպված այդ թույլատման արդյունքում, բայց այդ տարածքները հանձնել են հողկապով մարդիկ, ոչ թե զինվորներ, զինվորները չեն հասնել։ Եվ այս պայմաններում, տեսեք, ստորագրվեց նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, որ իբրև խաղաղության նախապայման, եւ դրանով շատ քաղաքացիներ, շատ հայրենակիցներ հավատացին, որ այդ փաստաթուղթը վերջ կդնի պատերազմին։ Որևէ մեկը պատերազմ չի ուզում։ Ես չեմ կարծում, այստեղ որևէ մեկը ուզում է պատերազմ լինել։ Բայց մի պարզ բան գիտենք մենք, մի ճշմարտություն կա, պատմություն գիտենք, որ երբ որ չես ուզում պատերազմ լինի, պետք է պատրաստ լինես պատերազմ։ Պետք է ուժեղ լինես, որ քո հետ պատերազմ վախենան անել։ Այս պայմաններում, տեսեք, այդ փաստաթուղթը մեզ չօգնեց, ինչու՞, որովհետև բանակցողը չփոխվեց։ Նույն Նիկոլ Փաշինյանն էր իր պարտված հոգեբանությամբ, եւ բնականաբար Ադրբեջանը փաստաթղթից հետո իր հակասումն այդ փաստաթղթի պայմանների սկսեցին տարածքները հերթով հանձնել Ադրբեջանին։ Այդ փաստաթղթում գրված էր, ամեն մեկը մնում է զբաղեցրած դիրքում, որոտան շուրնով տվեցին ադրբեջանցիներին։ Այսօր մենք մեր Հայաստանի մեջ արդեն ադրբեջանով ենք անցնում, այդպիսի վիճակ են ստեղծել։ Ադրբեջանական ինչ-որ տերմիներով սկսեցին մեր բնակավայրերը ամբողջովին, էլի կառավարության մակարդակով։ Հիմա այս պայմաններում մենք տեսնում ենք, որ էլի զոհեր ունեցանք, էլի գերիներ ունեցանք։ Այս պայմաններ էլի կրակոցներ լինում, էլի մարդիկ են մահանում, մարդիկ են վիրավորվում։ Հիմա լավ, այդ փաստաթուղթը չօգնեց։ Իսկ կառավարությունը 2021 թվականի ծրագրի մեջ գրել է, որ խաղաղության դարաշրջանի խաղաղության համար քայլեր են անում։ Թշնամությունը ոչ մեկից պետք չէ։ Հարգելի, թշնամությունը պետք չէ, բայց երբ որ նվաստանում ես թշնամուտ արչև, որպեսզի պատերազմ չլինի, ստանում ես եւ նվաստացում եւ պատերազմ։ Մենք վստահ ենք, որ եթե այսպես լուր մեզ մեր հայրենակիցների դրությունը իհարկե հասկանում եմ այսօր հոգեբանորեն բոլորի մոտ, այսպես ասեմ, դեպրեսիվ վիճակ են, կճախտի մեջ են բոլորս։ Բայց եթե մենք այսպես լուր թողնենք, որ այս մարդը հերթով հանձնելու գնա, մենք վերջում բոլոր տարածքները կորցնելու ենք եւ մեր պետականությունն ենք կորցնելու եւ ամենակարևորը՝ պատերազմ ենք ունենալու։
Դա ինչքան կարող ենք մենք դեր չկաննել մեր երկրում։ Պարոն Զարաբյան, ինչ կարելի ական կարել արտաքին գործերի նախարարից որպես պատասխան, երբ անգամ նախապես պլանավորված, հա, բանակցությունները նա ստեղության տապալվում է անհասկանալի պայմաններում, Ստոկհոլմում այդպես էլ չկայացավ Ադրբեջանի եւ Հայաստանի ագրնախարարների նախապես պլանավորված հանդիպում։ Մի այսպեսի հայկական իմաստով խոսք ասում եմ, ողը որ տնից լինի, տնից չլինի, եզին երտիկից չեն անի։ Մենք վստահ ենք, որ այսօրվա իշխանությունը, որ իրաժարականը մենք պահանջում ենք, վարչապետ Նիկոլ Փաշտյան եւ Արմեն Սարգսյան իրաժարականները պահանջել ենք, պահանջում ենք եւ ազատագրման շարժման գործողությունները դրան են նպաստ դնելու։ Մենք վստահ ենք, որ իրենք ադրբեջանանպաստ գործողություններ են իրականացնել։ Դա անելու են իրենց պարկերացումով, քանի որ դա լավ է լինելու Հայաստանին, իրենք այդպես են մտածում, թե այլ ուրիշ մոտիվներ ունեն, դա հարցի երկրորդ կողմն է, բայց մենք վստահ ենք, որ իրենք հայանպաստ գործ չեն անել։ Մեր խնդիրն է այստեղ գալով իրենց առերեսել իրականության հետ, թափանցիկություն մտցնել այս հարցի մեջ եւ իրենց պատասխանները լսելով առաջի իրենց կաշկանդել հետագա գործողություններում, երկրորդ հանրությանը արթնացնել, որպեսզի հանրությանը ցույց տան, որ այս մարդիկ իրականում նախ իրենց շուրթերի եւ իրենց սրտի մեջ որևէ կապ չկա։ Իրենք շուրթերով հայրենասիրական բաներ են ասում, բայց իրենք սրտով դեռ հակառակն են անում։ Մենք ի վերջո տեսել ենք, լավ, այս մարդկանց կենսագրությունը մենք գիտենք, նախկին-նախկին ենք ասում, մեր նախնին Հայկ Նահապետն է։ Այս մարդիկ բոլորը նախկինների օրոք ձևավորված, արմատավորված մարդիկ են, բոլորի կենսագրությունները մեր աչքի առաջ են եղել, այսինքն այնպես չի, ջնջվեց 2018-ից հետո դարձան նոր մարդիկ, մենք բոլորին գիտենք եւ իրենք ի վիճակի չեն մեր Հայաստանի շահերը ներկայացնել։ Այո, իրենց թիմում կան լավ մարդիկ, խելացի մարդիկ, հայրենասեր մարդիկ, չեմ կասկածում, որոնք մինչեւ հիմա էլ հավատալով իրենց ինչ էլ մտածում են, որ այս իշխանությունը ի վիճակի է մի բան անել, որտեղ իրենք շուրթերով դա են ասում։ Բայց մենք աստվածաշնչից մի ունենք կարևոր բանաձև, ասում է, պետք է նայես պտուղին, ծառը պտուղից են ճանաչում, այսինքն գործերից պետք է ճանաչենք այս մարդկանց էությունը, իսկ գործերը ցույց են տալիս, ժողովուրդ ջան, 2018 թվականից հետո եկեք մենք հաշվի կտրել կազմենք, տեսնենք ինչ ունենք, հիմա ինչ ունենք, հիմա ուր ենք, պատկասում ենք ինչի մասն ենք խոսում հիմա, առաջ Արցախի հարցն էր, հիմա Հայաստանի հարցն է արդեն դարձել։ Դրա համար ժողովուրդ ջան, մեր խնդիրն է, որպեսզի մեր հանրությանը արթնացնենք, եթե հանրությունը ոտքի կանգնի, հավատացեք, եւ այս իշխանությունը չի համարձակվի հակահայկական որևէ բան անել, եւ գերտերությունները հաշվի կնստեն ժողովրդի շահերը, մեր խնդիրն է մեր հանրությանը արթնացնել։ Երբ գերիների հարազատները փորձեցին, այսպես ասած, արթնանալ եւ ըմբոստանալ, արդյունքը եղավ այն, որ 3 հայտնի դարձավ, որ 5 գերի կալանավորվել է, հա, ինչ կասեք այս մասին եւ ինչ ազդակ է սա փորձում փոխանցել իշխանությունը սրանով։ Լսեք, նախ եւ առաջ գերիների մասին։ Նախ առաջին հերթին գերին մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացին է, որը գնացել է պատերազմի մասնակցելի։ Ու առաջին հերթին գերիներին բոլորին ապահով բեր այստեղ, այդքան ողնաշար ունեցի քո գերիներին, քո հայրենակիցներին վեր Հայաստան, հետո Հայաստանում քո ներքին դատարանում այդ հարցը կլուծես, ով էր մեղավոր, ով չէր մեղավոր։ Իհարկե, եթե անձը փոքրոկության պատճառով է գերի ընկել, դա քրեորեն պատժելի առարկ է, որովհետև նման վիճակում գերությունը չի խրախուսվում, որովհետև դա պարտության է տանում։ Բայց մենք գիտենք, որ կան այլ իրավիճակներ, որ մարդը ստիպված ինչ-որ օբյեկտիվ պայմաններից ելնելով է գերիկել, վիրավորվել է, ուշագնաց եղել, կամ իմս իրավիճակ են ստեղծել, մնացել է սրտի եւ կեղծիքի մեջ, կամ չկրակել հրամանը։ Տեսեք, հիմա եթե դա է ուզում ասել, եթե հիմա եթե ինքը գիտի իր մեջքի հետևում ստորագրելով ասում է չկրակեք, եթե տեսնում է թուրքը ավելի ադրբեջանցին ավելի մեծ առավելություն ունի եւ իրենց կոնֆլիկտից հետո ինքն է խնդիր ունենալու, այդ մարդու մոտ արդեն բնականաբար չկողմնորոշվելու հարց է առաջանում, սրանք բոլորը պետք է հաշվի առնել։ Այս իրավիճակում գերիներին այդպես դնել մեղադրել, ես հրա կողմնակիցը չեմ։ Բայց ինչու այս պրոցեսը սկսվեց այն բանից հետո, երբ այն սկանդալային տեսանյութը հրապարակվեց, որտեղ Ալեսիմոնյանը ասում էր, որ իր համար գերիներն այլևս չկան։ Պարզ չէ, պարզ է, չէ՞, որ իրենք գերիների ծնողների հետ խոսելիս ուրիշ բան են ասում։ Ասում են, ինչ որ հաճելի է գերիների ծնողների։ Այդ որևէ մեկը չի ասում։ Մենք այդ հարցը ավելին ասեմ, իրենք վստահ են, որ իրենց նաև շանտաժ են ենթարկում, ասելով որ եթե դուք ակտիվանաք, ձեր երեխաներին այնտեղ կտանջեն։ Հələ մի հատ եկեք ծնողի աչքերով նայենք։ Իրեն ասում են, թե դու ակտիվացած քո երեխայի դամքի համար պաշտպանեցի, երեխայի հետ կխոշտանգեն։ Որ մի ծնողը այս առումով իր որոշումը այլ կերպ կպատկերացնի։ Իրենք ծնողները այդ աշխատելուց իրեն մանիպուլացնում են, այսքան ծնողներն են ստիպված, ուղղակի երբ որ լսում են, իրենք էլ չեն հավատում, որ այս իշխանությունը նման բան կարող է իրենց ասել։ Իսկ Ալիևն էլ շատ պարզ գերիներով, այսպես ասեմ, առևտուր անում մեր հետ, մեր երկրի։ Քարտեզները լրի վերցրել են մեր տեղեկություններով, այսինքն մենք ակնապատ հիմա մենք այս պահին շատ բաց վիճակում ենք, այսինքն մենք ավելի թույլ ենք հիմա, քան առաջ։ Եվ սա արվում է այս իշխանության մեր կարծիքով ապաշնոր գործնեության հետևանքով։
Երբ մենք ասում ենք բանակցություններ, բանակցություն վարելը ինքը մասնագիտություն է։ Մարդիկ դրա համար տարիներ դաստիարակում են, տարիներ սովորում են։ Այստեղ ով է բանակցողը, նախկին լրագրողը, նախկին պատմաբանը, թե ով, սրանցից ո՞ր մեկը բանակցել գիտի։ Երբ որ մենք ասում ենք պրոֆեսիոնալ կառավարություն, երբ որ մենք ասում ենք, որ պրոֆեսիոնալ կառավարություն պետք է լինի, նշանակում է վերևից ներքև պետք է լինեն պրոֆեսիոնալներ, մարդիկ, ովքեր որ հասկանում են ինչ է բանակցելը, ինչպես են բանակցում, ոնց են բանակցում, ոնց են դիմացի թերություններն օգտագործում իշխ իրենց, բայց այստեղ ոչ մի այդպիսի մասնագետ չկա։ Իրենց գլխավոր մասնագետը ինչ որ մի Նիկոլ է, որը ոչ մի բան չի հասկանում։ Ինչ որ կապված է գերիների հարցին։ Գերի ընդնում են, ինչպես պարոն Զուրաբյան ասաց, մի քանի պայմաններում։ Բայց այնուամենայնիվ դրանք մեր երեխաներն են։ Բոլոր հայերը գիտեն, որ ինչպես վարվեցին քնած զինվորի հետ, քնած սպայի հետ, կացնով գլխատեցին։ Բոլորը տեսել են այն կադրերը, որ ինչպես են ադրբեջանցիները գերի զինվորներին խոշտանգում եւ մորթում։ Այդ իսկ պատճառով որևիցե հայ զինվոր, եթե անակնկալի երկաշ չլինի, գերի չի ընկնի։ Թող Նիկոլը, այդ իր Գյուլնաստատիի հեքիաթները, եթե պատմի ում ուզում է, բայց ոչ մեր ժողովրդին։ Եվ մեր ժողովուրդը պետք է հասկանա, որ հերիք է մանիպուլացիաների ենթարկվի։ Ժողովուրդ, ոչ թե մենք երկիր ենք կորցնում, դուք ձեր տներն եք կորցնում, ձեր երեխերքին եք կորցնում, ձեր ընտանիքներին եք կորցնում։ Ձեզանից ո՞ր մեկն էր հավատում, որ ընդամենը մի տարի առաջ, ընդամենը մի տարի առաջ, մենք անցնեինք այսպես ասած չակերտավոր ադրբեջանական տարածքում, որը երբեք չի եղել ադրբեջանական։ Սա խնդիր է։ Շնորհակալություն։ Պարոն ջան, ինչ է հապ, Gracias.
այն բարձրացնել որ աշխատանքի չնաճի միայն բարեկամներ աշխատանքի համաձայն եթե այս աշխատանքը բավարար է օրորի մեր հայրենիքից մաս-մաս հանձնելով գնում են հիմա էլ մենք մեր պահանջը տեսեք քաղաք արձակ անում ընդհանրապես ասում ենք իջեք ներքև եւ ասեք թե ուր եք տանում երկիրը եւ փոխանակ նրան որ ասենք քաղաքացիների պահանջին անսան եւ կան քաղաքացիների հետ խոսել նորից ոստիկանական զորքեր են հավաքում այս իրենք ոստիկանական զորքերի հետևում թաքնված թիկունքում թաքնված Հայաստանը հանել են վաճառքի սա պետք է ֆիքսենք սերունդների համար որ հետագայում հարցերը թե ինչպես եղավ որ կարողացա որ իմանա որ այսպես կարմիր բերետավորների ոստիկանական զորքերի թիկունքում թաքնված բայց չի ստացվել հայկական բանակի թվականակը պակասացնում են հայկական բանակ Զարթիհար հայկական բանակի սպայակազմը կրճատում են փոխարեն ավելացում են ոստիկանական թիվը լավ է աշխատատեղ են սարքում քաղաքում մի քանի 100 օկու համար բայց սահմանը ով պիտի փակի Երբ իրենք ոստիկանի աշխատավարձը բարձրացնում են եւ չեն բարձրացնում այն զինվորի կամ սպայի աշխատավարձը, որը գտնվում է սահմանի վրա, դա ինչ է նշանակում։ Նշանակում է, որ սահմանը մի քանի Ինչ պիտի անեն։ Բացառանք ո՞նց են դուք։ Ինչ պիտի անեն ժողովուրդը։ Սեփական ժողովրդից ինչ են խոսել ուշտը։ Իրեն դիվիճակի չեն երկել կարծիքս։ Նա բարձրացած։ Չեն կարող միշտ սեփական նախարարության շենքի մոտ սեփական ժողովրդի հետ խոսել։ Բացառանք ո՞նց են ազերբայջանցի հետ խոսել։ Գիտեք դիվիճակի։ Սարած մեջ մարդ կա որ կարող ազերբայջանցի հետ խոսի։ Մենակ ոստիկանական զորքերի դիգուկում պահկված այսպես կարող խոսել։ Կա սարած հետ, բացառանք ո՞նց են։ Բացառանք ո՞նց են։ Ես նա առաջարկում եմ, Արամ Մանուկյան, ես նա առաջարկում եմ։ Հաջորդ անգամին որ գնում են ցուկ երեք բանասերու ձեզ հետ անել։ Ես ինչքան հասկանում եմ, առանց ձեզ իրանք անգամ զուգարան չեն Եթե չեք կարող ներկայանալ մի կարեք։ Մենք սպասում ենք նախարարի փոքր նախարարի։ Խնդրում եմ իրավաբանական օգնություն ցույց տվող անձանց թողեք իրենց վստահությունների հետ գնան դուր տանում են։ Խնդրեմ մոտիկացեք մենք իրավիճակը։ Ինչպես? Կարող մոտիկան։ Դա գնացեք արդեն դուք։ Մենք հասարակական կարգ ենք։ Հա, եկեք դե ճանապարհը բացեք, թող հաստատմանը գնա իր վստահորդի հետևից։ Ալեքսան։ Հա, այնի։ Եկեք գնում եք բաժին։ Կարտուշին խաղում եւ փողակի սահմանում էին անում արտաքին գործերի նախարարը հետ։ Որի առանձին ենք ներկայացնում։ Արցախի հարցերի Ջոջան, մենք տեսանք, ուրեմն իրականության մեջ ցավում են, բայց ոստիկանության որոշ աշխատակիցներ խախտում են օրենքի պահանջները, որովհետև կոնկրետ մենք տեսանք ինչպես ֆիզիկական ուժի հավացին Վահան Չախելյանի եւ ելի մեր գործընկերների նկատմամբ, եւ սա դարձել է արդեն ձեռագիր։ Որովհետև տվյալ դեպքում, եթե նույնիսկ համարում ենք, որ այստեղ բողոքի ակցիա է, բողոքի ակցիայի դեպքում կա որոշակի կանոններ։ Օրինակ, եթե ինչ-որ մեկը խոչընդոտում է ինչ-որ մի բանի բնականան գործունեությունը, այստեղ
կարգը այսպես է, մոտենում են հավաքի կազմակերպչին, պահանջում են, որ այդ բանը բացառվի, եթե դա չի բացառվում, դրանից հետո գալիս են, երկու անգամ առնվազն բարձրախոսով տեղեկացնում են այդ գործողության համար, և այդ մարդուն ներածվում է, ոչ թե բերման են ենթարկվում։ Եվ այս պայմաններում մենք բոլորս տեսնում ենք, որ ապօրինի կերպով իր այստեղ ներկայությունը խաղաղ բնույթով պայմանավորված չափանալու վագին հերթականական բերման են ենթարկվում։ Մենք հիմա սպասում ենք արտաքին գործերի նախարարության ներկայացումը։ Մի կարծացել եմ, որ գալու է մի բան էլ ասեմ ձեզ։ Ցանկացած քննարկում, որ հիմա տեղի ունենա արտաքին գործերի, որևիցե ներկայացիչը պետք է լինի ձեր ներկայությամբ, քանի որ Նիկոլ Փաշինյանը դեռևս 2018 թվականին ասում էր, որ Արցախի հարցը, եթե որևիցե մի լուծում ունենա, պետք է քննարկվի ժողովրդի հետ։ Բայց ինքը իր բունկերում, կամ չգիտեմ որ երկրի բունկերում նստած, ստորագրեց է անցյալ տարի նոյեմբերի 9-ին այդ նվաստացուցիչ պայմանագիրը, որը ոչ մի հիմք չուներ, ադրբեջանական զորքերը դավադրաբար կորպուսին դավաճանած ղեկավարությունը ընդամենը ներխուժել էր և կարողացել էր գրավել 1,240 կիլոմետր։ Իսկ Նիկոլ Փաշինյանը մի գրիչի հարվածով հանձնեց շուրջ 6,540 կիլոմետր։ Այսպիսի իշխանություն, այսպիսի կառավարություն, այսպիսի աշխատակազմ կարող են գնան Ադրբեջան և Թուրքիայում շատ լավ աշխատեն, իրենց շատ բարձր բարձրացություն կտրամադրեն։ Իսկ նաև բան եմ ասեմ, մենք նաև ականատես ենք եղել այս տարիների ընթացքում արտաքին գործերի նախարարության բարձրաշան պաշտոնական անձանց անհամաձայնության վարկածի։ Մենք հիշում ենք նաև այդ հրաժարականները, որոնք եղան, այսինքն մենք հասկացել ենք նաև, որ այս շենքում կան նաև արժանապատիվ դիվանագետներ, որոնք հասկանում են, որ երկրի առջև կան խնդիրներ, և իրենք իրենց ստորագրությամբ կամ իրենց հարկածով չեն մտել այդ խնդիր ներքո։ Եվ հույս ունենք, որ այստեղ այլի այդպիսի մարդիկ կան, ինչպես բոլոր ոլորտներում, և ոստիկանների մեջ, և քննիչների, և դատախազների, և դատավորների, որոնք պատկերացնում են, հստակ հասկանում են, որ մենք այստեղ որ ոտք ենք անել, դուրս ենք եկել, ոչ մեկս է, ես ինքս երբեք ցուցարար չեմ եղել։ Ես ինքս միշտ մարդու իրավունք եմ պաշտպանել, և այսօր էլ արդեն ստիպված պաշտպանում եմ իմ ընտանիքի իրավունքները, հասկանալով, որ լուրջ վտանգի տակ ենք բոլորս։ Որոնք կապված են այսօրվա մեր ակցիայի հետ։ Տղեք, լավ եք դիգում սպայքը, շնորհակալություն ձեզանից։ Առաջինը, սահմանազատման և սահմանանշման, որ քարտեզներով են առաջնորդվում այսօրվա բոլոր բանակցությունները։ Հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության հռչակագիրը 1951 թվականի Ադրբեջան ընդունել է 1920 թվականի լուսավատական Ադրբեջանի սահմանները։ Այդ սահմանների մեջ երբեք չեն եղել ոչ Նախիջևանը, ոչ Արցախը, ոչ Դաշնային Արցախի մի մասը։ Այսօր Հայաստանի Հանրապետության անողնաշար կառավարությունը և անողնաշար արտգործ նախարարության ղեկավարությունը գնում են և հանձնում են հայկական հողերը ադրբեջանցիներին, թուրքին, որոնք մորթել են մեր զինվորներին։ Երկրորդ, ով է բանակցում, երբ որ մենք բանակցող անձ չունենք, երբ որ մենք սահմանազատման և սահմանանշման բոլոր պրոֆեսիոնալ մասնագետներին ուղարկեցին տուն և իրենք փակեցին Գեոդեզիայի ինստիտուտը։ Երրորդ, բանակցող անձիկ ինչ հիմք ունեն, ումից են ստացել մանդատ այդ բանակցությունները վարելու։ Եվ դեպի ինչ են գնում, հանձնելու կտոր-կտոր երգիրը, հանձնելու մեր զինվորներին, և իրենք համագործակցաբար ադրբեջանական ուժերի հետ կրակ են բացում մեր զորքերի վրա։ Հրաման են տալիս մի կողմից, ասում են, մենք բանակցություններով ենք լուծելու հարցը, և զինվորին ասում են, մի կրակի, մյուս կողմից ասում են, որ գերիները իրենք են հանձնել։ Այսպիսի գերագույն գլխավոր հրամանատար չակերտավոր մեծ կեղտը քանդում է երգիրը։ Շնորհակալություն։ Առայժմ կրում են Յան ազգանունը։ Իրենք էլ իրենց գործն են անում, իրենք իրենց աշխատանքն են իրականացնում, եթե չիրականացնեն, իրենց աշխատավարձից կտրելու են, հասկանում ենք բոլորս, բայց այն ամենայնիվ նորից եմ ասում, Հայաստանի փրկությունը, մեր ընտանիքների փրկությունը, ավելնոր զոհեր, գերիներ, վիրավորներ, հաշմանդամներ չտալը մեր բոլորի գործն է, ով իրեն հայ է համարում, ով իրեն ընտանիքի ծնող է համարում, բոլորի գործն է։ Եվ բոլորը միասին պետք է գանք և այս հարցը լուծենք։
Տրոյական ձին գտնվում է հանրապետության հրապարակում, կառավարության շենքում։ Տրոյացիները այդ ձին չայրեցին և կորսեցին իրենց երկիրը։ Հիմա պետք է այրել այդ ձին, որպեսզի մենք փրկենք մեր երկիրը։ Ինչպես են գործընկերները նշեցին, Հայաստանի վարչապետը 2 օր առաջ դեկտեմբերի 8-ին շատ հստակ ասաց, որ ինքը Արցախը հանձնել է Ադրբեջանին։ Շատ պարզ է ասաց, մենք փորձել ենք Արցախը Ադրբեջանի կազմից դուրս որևէ տեսական զորքական հանձնել։ Դրանից ուրիշ ավելի պարզ ասել այն նշանակելու, որ ինքը ասելու է ես տալու եմ Արցախ։ Սայ, հիմա մենք եկել ենք արտաքին գործերի նախարարություն, ազատագրական շարժումը շարունակում է պայքարը, մենք թույլ չենք տա նախ եւ առաջ որևէ դավաճանական կառավարություն մեր հայրենիքի մասը հանձնել Ադրբեջանին եւ արտաքին գործերի նախարարությունը հստակ պահանջում է դիրքորոշում։ Արդյոք հիսում է Նիկոլ Փաշինյանի այդ խոսքերը, թե ոչ։ Սա նաեւ հնարավորություն կտա հանրության մեջ ավելի ճիշտ կողմնորոշվել։ Տեսեք, դուք տեսաք, որ ոստիկանությունը տարավ մեր գործընկերներից մի քանիսին, պատճառաբանելով, թե մենք խախտում ենք խաղաղ ռեակցիան։ Եթե պահանջել է, եթե հայտարարել է, որ պահանջում են արտաքին գործերի նախարարի նախարարի կամ նրա որևէ ներկայացուցիչի մեզ հետ հանդիպումը, եթե խաղաղ բողոքի ոչ խաղաղ բողոքի ակցիա է, ապա ես չգիտեմ ինչ անի տակ, բայց պարզ երևում է, որ այստեղ ոստիկանությունը հստակ հրահանգ է կատարում, և գիտեք, հիմա երբ որ լայվերով նայում են մեր սիրելի հայրենակիցները հարյուրներով, վստահաբար և ձեր ուղիղ եթերը հազարներով նայում են, և այստեղ տարբեր ուղիղ եթերներով, դուք պատկերացնում եք այդ հազարներով դիտողների ընդամենը մի 100 հոգի կար այստեղ, ոստիկանությունը կարող է իրեն թույլ տալ այսպիսի անօրինություն։ Ոստիկաններն իրենք էլ են լավ հասկանում, որ ինչպես Նիկոլ Փաշինյանի քաղաքական հայրերից մեկն էր վերջերս ինձ ասում, որ ասում է, եթե այսպես շարունակելով 10 տարի հետո ձեր թոռները այլևս յան ազգանում չեն կլինի, ասում է, դու որ յան ազգանում ես գրում, ի՞նչ հաջող ես ստանում դրանից։ Այսինքն այս մարդիկ հայկական ինքնության որևէ գիտակցություն չունեն, և ոստիկաններն էլ են դա լավ հասկանում։ Ուղղակի ոստիկանները պետք է նաև հասկանան, որ խնդիրը այսօրը չի, բայց դե մենք չենք նեղաշել ոստիկանները, հասկանում ենք, որ վաղը մեկ ուրիշը եկավ իշխանության, մեկ ուրիշին են ծառայել ոստիկանները, ես պարզապես համաչում եմ, որ այո։ Ուզում եմ հասկանալ, եթե նույնիսկ արտաքին գործերի նախարարը հայտնի նախարարության դիրքորոշումը, դրանից ինչ է փոխվել, չէ՞ որ Նիկոլ Փաշինյանը այս 3 տարիների մեջ լարած քաղաքականության ցույց տվեց, որ միայն է կարծես թե որոշում հա երկրի ճակատագիրը։ Մենք չպիտի հայտարարենք միացնելը։ Մենք անընդհատ պայքարում ենք, որ դա միացնյա չլինում։ Մենք հիմա արտաքին գործերի նախարարությունը ինչ պիտի ասի։ Եթե պիտի ասի, որ օրինակի համար, այո, Նիկոլ Փաշինյանը ճիշտ է ասել, մենք հիսում ենք, ապա դա նշանակում է, որ պետք է արդեն սկսել Հայաստանում հեղափոխություն։ Այսինքն ժողովրդական զանգվածներին ոտքի հանել, որովհետև քանի որ Նիկոլ Փաշինյանը հայտնի կներեք երբ համար մանիպուլյատոր կամ ժողովրդական լեզվով ասած մուտիլով շիկ է, այս մարդը կարող է իր ասած խոսքը ամենատարբեր ձևերով փոխել։ Վաղը կարող է ասել, այդպեսի բան չեմ ասել, բայց եթե արտաքին գործերի նախարարությունը պաշտոնապես հայտարարում է, այո, ես արտաքին գործերի նախարարությունը իսում է վարչապետի այդ հակահայկական ապազգային դավաճանական հայտարարությունը, ապա մենք պիտի արդեն ոտքի կանգնենք։ Պարոն Ուխիկյան, այս սա Արցախը, Արցախի 75%-ը կորցնելուց հետո մոտ 5000 զոհ ունենալու, դան հետ կորածներ, գերիներ, երկիր գլխի վայր շուտ տալուց հետո, ինչի վերջում պետք է մոտիվացիա լինի այս ամենից հետո, ինչու պետք է մոտիվացիա լինի, որ ժողովուրդը դուրս գա։ Ես չգիտեմ արդեն, մենք էլ ամեն հնարավոր տարբերակ փորձում ենք օգտակար ձեր։ Ձեզ տվում է հեշտը, այսպես ամեն անգամ նորմալ ենթարկվել, ոստիկանական մեքենաներ կարելի։ Ես ուղղակի չգիտեմ, թե մարդկանց ինչով կարելի է ոտքի հանել։ Մարդիկ շատ շատերը պարզապես մոլորված են, քնած են, մտածում են, որ սրան գնան ուղի գա, սրան գնան, գիտեք, այսպիսի մի խոսք կա, երբ որ Աստված հեռու է պահին բոլորից, երբ որ մարդը քաղցկեղով հիվանդ է լինում, չէ, մարդը չի մտածում, որ մի այնպիսի դեղ խմեմ, որը հետո ինձ նաև վնաս չի տա, մարդը խմում է մի դեղ, որ թեկուզ կարող է իր օրինակ լյարդին վնասի, բայց ինչ է արդը, բայց խմում է, որ քաղցկեղից ազատվի։ Հիմա Նիկոլ Փաշինյանը քաղցկեղ է, եթե մենք պիտի մի դեղ խմեմ, եթե մի մարդ գա կամ մարդիկ գա, ինչ-որ մեկը գա իշխանության, որ չի լինի հրեշտակ, բայց գոնե ավելի լավը կլինի, գոնե մեր հայրենիքը չի հանձնի թշնամուն, ապա պետք է բերել
այդ մեկին պետքա բերել, դա գուցե դուք լինեք, գուցե դուք լինեք, ցանկացած մեկը, բայց խնդիրը այս պահին քաղցկեղից ազատվել, որովհետև ամեն օր մենք այդ քաղցկեղով նոր, այդ քաղցկեղի մետաստազներն են, որոնք թուրքական են, տարածվում են երկրով մեկ, վաղը գեղարքունի ավելի են խորանալու, Սևանը լիճն է։ Մենք միշտ հարգել ենք ոստիկանի ինստիտուտը, ինքը սանձամ որտեղ վաստաբան, միշտ հարգանքով եմ հերավել։ Բայց մի կարևոր բան կա, ես հասկանում ձեր գործն եք անում ու հարգում եմ ձեր գործառույթներից բխող ցանկացած գործողություն, բայց տեսեք, երբ որ դուք այդ պրոցեսի ժամանակ այդ օրենքը խախտում եք, Ժորժ ջան, մենք դառնում ենք արդեն հակառակորդի։ Մասնավորապես, տեսեք, քաղաքացի հետ կոնտակտ եք անում, լավ գիտեք, որ մենք այստեղ նաև ձեր համար ենք, ես ուզում եմ, որ ապագայում հայ ոստիկանը լինի մեր իրավապահպան գործնեություն իրականացնող, չլինի թուրքը, Ժորժ ջան, չենք ուզում թուրքը, դուք էլ լավ գիտեք, մենք ինչի համար ենք ստեղ, ես իմ համար իմ սենյակից դուրս եմ եկել եմ այստեղ, բայց ես ձեզ չեմ ասում եկեք միացեք մեզ, հասկանում եմ, դուք հրաման կատարող եք, ձեր մոտ հիերարխիան այդպես է, բայց գոնե շփումների մեջ կոնտակտի ժամանակ, Ժորժ ջան, հաշվի առեք օրենքի պահանջները, ձեզ ուրիշ բան չեմ ուզում, օրինակ դուք այստեղ չափել եք ուղագին, ապօրինի բերման ենթարկեցիք, այն օրինձ ապօրինի բերման ենթարկեցիք, ես ուզում ասեմ նման դեպքերը հավատացեք, ով որ ում տարել եք, հետո անհետևողական թողել են, ես ձեզ հավատացնում եմ, յուրաքանչյուր դեպք, տարբեր տեղերից նկարահանումա, հատ-հատ յուրաքանչյուր գործը, օրենք խախտեցիք, Ժորժ ջան, հետևներիցդ գավի, օրենքին մասով եմ ասում, մենք ձեզ հարգում ենք, չենք ուզում որևէ առումով իրար հակառակորդ լինենք, բայց ձեզ խնդրում եմ, օրենքի պահանջը պահեք, ֆիզիկական… Դուք այստեղ մի հատ, դուք այստեղ տեսակ, մի հատ օրենքի, օրենքի խախտում տեսակ այստեղ։ Չէ, մենք ձեր դժվարանում չենք, ձեր հարցը։ Ձեր ազգանունը ո՞ց է։ Մկրճյան եմ ասում։ Պարոն Մկրճյան, տեսեք, եկել ենք այստեղ, ասում ենք, թող պատասխանատուն իշնի հարցեր ունենք։ Նայեք, դիտավորյալ, մարդ, ասինքն մեկը 200 չի ուզում իշնի այստեղ, դիտավորյալ չեն իշնում, արամարակ ընկեցված կեր դրսևորել, դժվար չէ, չէ, իշներ, ասել ինչ եք ուզում, լավ, ձեր հարցը ո՞րն է, հարցերը տայինք, պատասխանը կտար չէր տար, դա հարցի երկրորդ։ Բայց բարդ բան չենք ուզում, չէ, Հայաստանի Հանրապետության քաղաքացի ենք մտահոգված այս վիճակում, այսինքն բարդ բան չկա, իրենք արհեստական բարդացնում են, ու երբ որ այդքան սպասասրեցին, մեր գործընկերը բարձր, ասեց իջեք, զարթնեք, իջեք, զարթնեք, դրանը որևէ մեկին ոչ խանգարեց, տեսնում եք, այստեղ աշխատասենյակներ չկան, որ որևէ մեկին խանգարեն, ու ֆիզիկական ուժ կիրառելուց առաջ, Ժորժ ջան, ոստիկանությունը զգուշացնում է, միայն մի դեպքում է թույլ տալիս, եթե անապաղ այնպիսի իրավիճակա, որ զգուշացնելու իմաստն է կորը, բայց մենք այստեղ այն վիճակում ենք, որ հանգիստ կանգնած խոսում ենք։